Chapel. Go! Լավ, ինչ անեմ, այ մարդ։ Հա։ Ոնց որ ասում եմ, մի գյուլով կարելի է երկու նապաստակ խփել։ Ալո։ Էդ քելի սիրտ ես կերել դու ես արել զանգել ես ինձ այ մուֆլոն։ Լսի ախր քերի ջան, ախր դու հեչ կատակի չես դիվանում, քու ցավը տանեմ։ Կատակի հա ասում ես։ Թե առաջ մենակ մի պոշկետ էի ուզում հանեմ, հիմա երկուստ եմ հանելու, բող կլնեմ։ Լսի, ախր քերի ջան, ուկրաժատով այդ հարցը չես կարա լուծես։ Մի պոշկես չէ, ուզում ես երկու պոշկես քեզ նվեր տամ, փեշկես։ Բայց այդ էլ հարցի լուծում չի։ Ես ավելի լավ բան եմ մտածել, քերի ջան։ Ասեմ, ուրեմն մի քիչ փող ճարեցի, գնացի մի քանի պորցի քյաբաբ խորոված եմ վերցրել, մի քանի շիշել տնական թթի լավ արաղա, մի սեղանը գցել քեզ եմ սպասում, հոգուտ ղուրբան, քերի ջան։ Լուրջ ես խոսում արա։ Վայ, թե սուտ եմ ասում, իմ ձեռներով քեզ գերեզման դնեմ։ Մենակ շուտ արի, որ այդ մսեղենը չսառի, էլի։ Գալիս եմ արա։ Արաղը մարազիլ գենդիր։ Խորոված է շատ լավ է բանը ջան, ջբլ, առանց արաղը անհամ է բանը ջան, ռոզա ջան։ Արի, սպասում եմ, արի, հենց հիմա արի։ Գալիս եմ։ Արի, չպել, արի տես ոնց ես կու ձեռով ընգնում չագուճի կրդաբը, արի։ Հոպար հաստատ ազատ ես, չէ։ Ազատ եմ ու հոպար չի։ Բանգլադեշ, ազատ ջան։ Էդ ինչից վերցրիր, որ անուն ես Ազատը։ Դու չասիր հոպար չեմ, ազատ եմ։ Որ խնդրեմ այդ ճաշակով երաժշտությունը կփոխեք։ Այո, իհարկե։ Իսկ ինչ երաժշտություն եք նախընտրում։ Դե այնպես բան դրեք, որ հասկանանք, որ տաքսի ենք նստել։ Ազատ հոպար, այդ բանը արցնեմ էլի։ Բախի գլոխները չես տանում, որ։ Լսի աղբոր տղա, վերջին անգամ եմ ասում, Ազատ չի, անունս Լիպոյա, ես էլ են վիզիտ կենա վերցրում։ Ասում անունս Լիպոյա։ Լավ, սուսել է։ Լիպո ջան, այդ բանը արցնեմ էլի։ Դու միշտ ես տաքսի քշել։ Չէ, մի տարի է, ես մասնագիտությամբ բժիշկ եմ։ Ամանր կա մոտը։ Աբա տաքսի եմ քշում, ոնց կարողա չունենամ։ Դուք կարող ա Ռուսաստան էլ չեք եղել։ Չէ, եղել եմ։ Դե լավ, սիրտս հագստացավ, թե չէ էլի մտածելու էի, որ տաքսի չենք նստել։ Հոպար, դու հիվանդանոցում աշխատել ես, չէ։ Հա, իհարկե աշխատել եմ։ Ինչա պետք, փորձեմ օգնել։ Հələ մեկ բան արցնեմ էլի։ Դու շտապուկության մեքենա նստած կաս։ Պատահել է, Դու բավուր պատելը ես sense կամած քշում։ որովհետև ամբողջ քաղաքում տեսախցիկներ են տեղադրված, նկարում է։
Մենք Երևանի սերիալի եւ կինոյի ինստիտուտից ենք եւ մեծ հաճույքով ձեզ հետ կնկարվենք։ Թատրոնի դերասան եք, հա։ Իսկ կարող է երթուղային տաքսի պետք է նստեիք, շփոթվել տաքսի եք նստել։ Չէ, արդեն փողում ենք։ Բայց ինչ ահավոր է, չէ։ Մենք նկարվում ենք, մեզ 10,000 փող են տալիս, դուք նկարվում եք, դուք եք տալիս։ Ճիշտ եք ասում, օրիորդ։ Հոպարջան նոր չասեցի, ինչ օրիորդ։ Ես թատերականի ուսանողուհի եմ։ Օրիորդ։ Իսկ ես նոր չասեցի, որ հոպար չեմ, Լիպոյա անունս։ Լավ, Լիպո ջան, միներոյն ասի ցավտան եմ կարող եմ մի հատ կռիվ անենք վերջում մինիմալի տեղը կռիվ մինալ ուզես։ Այ տղա, չես ամաչում։ Այդ ո՞նց ես հետս խոսում, հորդ թայ մարդ եմ։ Հա, բայց դրա համար է հոպար եմ ասում։ Դա վերջ հասան, քիչ եք, 1100 դրամ։ Մենք որոշել ենք ձեզ կանխիկ չվճարենք, քարտով վճարենք։ Ասեք դուք ձեր եք առնում։ Սա տաքսի է, ոչ թե սուպերմարկետ։ Հոպար ջան, կարող է դու ես մեզ ձեռ առնում ես, որ թիմն է։ Այդ ոնց է որ սաղ տաքսիները վերցնում են, քո մոտ չի անցնում, հա չես վերցնում քարտով։ Մենք անպայման կբողոքենք։ Ինչ ուզում եք արեք, իջեք ավտոյիցս։ Այդ փողերը նպայեք ձեզ ռեկվիզիտ կառնեք։ Այ, հոպար ջան, զգուշ կլնես այսօր հանկարծ Հավայի 5000-նոց մասով կեք չնկարվես։ Դուրը փակի ես քու։ Ահա, շոուն սկսվեց։ Ափսոս կամերա չեմ վեկավել։ Pizza, Islander pizza. White water. Yeah. Դու էիր հեռախոսով ինձ հաթաթա տալի, այ ապագա հարթաթաթ։ Չէ, չուգուջան, ասում չուգուն ասում ես։ Չագուջան, քերիսեր, ես չէի։ Քերիսեր ուղղակի ասում էի մի քիչ այդ կրակի վրա գազ ավել, ասեի չնայած գազ։ Լսի ասկո։ Այս չագուջների նաբորը ինչա բերես գյադեն։ Որ այդ դուրակ գլուխը ծխի այդ դեգեներատ։ Դու ախր ինչի իմ, ինչի իմ։ Իմը արդեն ծխած է ջան։ Կոմուդիլով կեքի պատճառով որ ես հաստագլուխ հայտնվել աստեղ։ Տենց չի արա։ Փողերն ուրա։ Տրուսիգիս մեջ եմ պահել։ Մդիհան է ախպեր ջան։ Արա չեմ ճոգում։ Ստրիպտիզներ չես եղել, մդիհանի էլի։ Մուսուդար ես քաչալ գլխի տա իշնելու հիմար պիցա։ Փողերն ուրա։ Լսի, մերդեմ քո այդ քաչաշ շատագեր գլխի։ Չհասկացա։ Ինչ կա չհասկանալու է աղբակ գյադա, ասում եմ մի քիչ ժամանակ տուր, փողերը կհավաքենք, կբերենք, պատմենք։ Չէ, ձեր ժամանակը արդեն սպառվել է։ Ու որ դուք հասկանաք, թե ես իշտան լուրջ եմ տրամադրված, հեսա սկսելու եմ երկուսիկ ոտերը ու ձեռները հատած ջարդել։ Ու քեզանիցը կսկսեմ ես։ Լսի ճպալ, լսի, այս դեգեներատ գյադա է, այսի երկուսից էլ չի խնայի, զանգի Ռոզին ասում եմ։ Չեմ զանգում։ Քերի ջան, լսի ինչ եմ ասում։ Դու այսի երկուսից էլ ինվալիդ կդարձնի։
Զանգի Ռոզին։ Ռոզն էլ ինչքան կիսաբաց դուր գա կեթակը դիմի կբողոքի այմար։ Զանգի էլի օջես մերդի։ Ռոզնովա։ Տոպա դու ես այդ տղա։ Քո բեդոն գլխի բանը չի արա։ Հեսա կտենյակ թե ում գլուխնա բետոնից հիմար բիլտա։ Լավ, ոք։ Համոզի գախտեր ջան։ Զանգում եմ։ Այ ապրես քերի ջան։ Աստված քեզ Ալլա Պուգաչովայի նման երկար գեղեցիկ կյանք տա։ Զանգում եմ ախր։ Տունը վաճառում ենք կահույքով, ամեն ինչով։ Առնում եմ։ Գուցե նայեք, Սա մեր հյուրասենյակն է։ այստեղ մենք ամեն առավոտ կռվում ենք։ Առնում եմ։ Սա մեր ննջասենյակն է։ Ստեղ էլ ամեն գիշեր բարի շում ենք։ Առնում եմ։ Սա էլ մեր բաղնիկ զուգարանը։ Ինչ։ Սալիկները կերամամարացի են, հանել ենք հետներս ենք տանեմ։ Կերամամարացի, որակ, որից անհնար է հրաժարվել։ Սա էլ կերամամարացին, վայելեք։ Առնում եմ։ Առնում եմ։ Առնում եմ։ Առնում եմ։ Титир Ջան, բարև։ Какие люди в Голливуде! Լուսի, 1000 տարի իրար չենք տեսել։ Слушай, это ոնց է եղել, որ ինձ հիշել ես։ Որոշեցի գայ մի բոր բան բասենք։ Եվ հետո Սաթենիկ ջան, ուզում եմ գարդիրոբս մի քիչ նորոգեմ։ Դու շատ ճիշտ տեղ ես եկել այս ցիմլ միջավայրում, քեզ обслуживать կանենք, եւ ես քեզ կօգնեմ։ Եվ այստեղ գործում է նախկին խնամիների համար գործող զեղչեր։ Չմեռնես դու, հա, լուսի շատ լավ ասացի նախքին խնամիների զեղչեր։ Ես ինչպես եմ քեզ նախանձում։ Ինձ ինչ ես նախանձում։ Դե վերջապես Զիտան ազատվեց այդ վերբարացների ընտանիքից։ Այո, ապրես, ճիշտ ես ասում, ես շատ աշխատեցի Զիտայի վրա և իսկապես հասա իմ նպատակին։ Իսկ ես չկարողացա, իմ Կարինան այնպես է նվիրված այդ կնյազին, նա 1 տարի է Ռուսաստանում է, իսկ իմ կուրիցան։ Ինչ? Դե Կարինաս, Հավիկը այնպես է նվիրված այդ բլոճիկին, կարծես այս ամբողջ աշխարհում նրանից բացի ոչ մեկ չկա։ Ոչինչ Սաթենիկ ջան, հույսդ մի կորցրու, անպայման աշխատի։ Դե Զիկը։ Կներես մի հատ տեսնեմ ով է։ Նիչիվո, գլուխատա։ Ալո Ռոզ, մենք ենք։ Լուսի հասկանաս, ես քեզ քանի հազար անգամ եմ ասել, ինձ այլևս չզանգես։ Սպասել է Ռոզ ջան, ադբոյ մի դուր։ Էսի լուրջ մոմենտ է։ Ես քո լուրջ մոմենտները շատ լավ գիտեմ։ Չէ, Ռոզ ջան, լուրջ եմ ասում, էսի կյանքի հարց է։ Եթե չփրկեցիր, իմացի մենք վերջի անգամ ենք իրար հետ խոսում։ Ինչ? Ալո, ով է։ Ծաղիկ դու ես։ Հա, մեծ մամե, դու ես։ Վայ, ինչ լավ է որ զանգար։ Ես էլ ուզում էի զանգեմ Արփի ամուսնության արիթով աչքա լուսանք տամ։ Ամեն աչքա լուսանքի ասլան բան չկա։ Ցավակցություն պետք է տաս։ Ցավակցեմ։ Բան ապա դահել մեծ մամե։ Կարող առաջի գիշերի ժամանակ ուրախությունից Արփիի սիրտը կանգնելա։ Չէ, մամի ջան։ Իմ սիրտն է կանգնել։ Սիր աղջի, հլը սպաս։ Հիշում ես քո մամեն մեր տետեր ուներ։ Մեջը մեր բաղադրատոմսկա, որ մեր մարդ խմի, սատկի է, թա համա չիմացվի, որ դրանից է սատկի։ Եվ ինչ ես ամենը նշանակում երիտասարդ։ Մորքուր ջան, իրանց կհարցնես, կպատասխանեն։
Դու հիմա փողը տուր, ես գնամ։ Հայլի Ռոզ ջան, ցավը տանեմ ինչ կնի։ Սրա փողը դու ճամփիտով գնամ ենք հետո կխոսանք մեռնեմ ջանիդ։ Տուր, Ռոզա ջան, տուր, ջանիդ բեռնեմ, տուր թույլ ես գադել էլի։ Կարող ես չհաշվել բանկից հենց նոր հանե բերելու։ Կներես մորքուր ջան, քեզ վստահում եմ, բայց այդ բանկերին չեմ վստահում, կհաշվեմ։ Ջհանդամը թե չես հաշվի։ Ոյ, ապրես Ռոզ ջան, ապրես ազիզ ջան, քուրս միլիոն ալիխ Ռոզ, որ երկու կորայա գրած, տոյիշ միլիոն, ցիցիլիոն ալիխ Ռոզ, Ռոզա ջան, դու մեր ռենջեր քուրդ ես ազիզ ջան։ Լսի փայլա, ցենդ գտրի, երեսդ անգամ չեմ ուզում տեսնել։ Ճիշտ է ասում, արա։ Ինչ ես այդ երկար քիթը դանընդհատ մտցնում իմ ու կնգաս հարաբերությունների մեջ այ բուրատինո։ Դորեսի նախ Ռոզը քու կնիկը չի, նախքին կնիկը, դա երկրորդն էլ ինչ ես խոսքից վրա գալի այ այլանդակ, չես թողում խոսալ։ Ես այլանդակ մարդը, նախքին մարդը։ Ուզում ես փոշկես հանել կոմպյուտերով ծախել, գիտես։ Չես ծիծաղում, լուրջ եմ ասում, ամա, լուրջ բան եմ ասում։ Всё, ճիշտ է։ Դե ես հելա, ավել պակասի համար էլ կներեք։ Մենք հենց իրար տենալու ենք, ջան ջան։ Խմորից թզբեխն եմ, թե խապում եմ, պրոստը ես անգամ բախտդ բերեց։ Հարց չկա խմորից հոպարիկ։ Գնա։ Գնա։ Ո՞քի դստից։ Խուլիգան։ Ոյ, լավ բրցանք այ մարդ։ Ես ասի չագոչի զոհ ենք ընելու այսօր։ Կարսևան հերիք այլի թերթը կարդաս։ Հյուրասենյակում ես ոչ ես ու քրանում, որ ժամերով մոտնում թերթ ես կարդում։ Իսկ ինչ է պատահել, որ։ Սրանից դենել ինչ պիտի պատահի։ Ինչ հայղեր քույրիկ ջան, Կարսևանն է քեզի բան ասել։ Հենց հիմա թիկնապաներից ասում եմ, գան Կարսևանին տանեն մի հատ լավ շատ ծեծ տան։ Յա, արբի, քեզ կորեկտ պայիր։ Թե չէ անմիջապես կդիմեմ համապատասխան մեթոդների։ Հա։ Նագաշո։ Հա շեֆ։ Լավ, կատակալեցի, գնա։ Հերեք այդպես թատվել նստել, կատակ եմ անում։ Այդ տեսակատակները մի քիչ կամացարա։ Թե չէ ես քո տիկնապաները չգիտեն, դա կատակ է թե լուրջ։ Հա, ճիշտ է, մի քիչ հա գժոն հա։ Ախպեր ջան, կարելի է մեր հարսիկին մի հարց տալ։ Հա, բա իհարկե, շփվեք իրար, շփվեք։ Ես իհարկե շատ ժամանակակից կին եմ եւ չեմ ուզում քիթս մտցնեմ ձեր ինտիմ հարաբերությունների մեջ։ Բայց ինչ շատ ամտահոգում են հարցը, թե ինչ գործ ունեին այդ ակլորն ու այծը ձեր ննջարանում։ Այ անկեղծորեն ասած ինձ էլ է շատ հետաքրքրում։ Դե Լիլիաս իր կոտրված հայերենով դժվար թե կարողանա այդ հարցին պատասխանի, այդ հարցին ես կպատասխանեմ։ Թույլ կտաս Լիլիա ջան։ Yes, of course, Albert ջան, դու ասա։ Թույլ տվեց։ Քույրիկ ջան, դե ինչ ասեմ, Լիլիայից ծնողները Հնդկաստանի ծայրամասերից են, ջհանդամ սարայից են։ Որտեղից հապեղել կտել։ Ու հավատում են չար ուժերի գոյության։ Նրանք ասում են, որպես ասի ամուսնությունը երջանիկ լինի, այդ գիշեր, այդ սենյակ պետք է մտցնենք այծ և ակլոր։ Հաստատ։ Հայո։ Անկեղծորեն ասած, ես չեմ ուզում հավատալ, որ այդ ընտանի կենդանիները անմիջական մասնակցություն են ունեցել ձեր ամուսնական գիշերվա ընթացքում։ Հա, շատ խնդալու էր կոտորվեցին կնկան գարդին։ Albert, why did you laugh? Սպասի, no, please, շկապուջա սպասի, բասի, դեժո, լավ։ Արբի ջան, մի նեղացիր, բայց ես փաստերն եմ արձանագրում։ Բարև ձեզ։ Ընկեր ինչ ես անում։ Ձեր ես սարնում։ Չէ, ձեր եմ գցում։ Արբի միջև երբ պետք է շարունակվի հանդես խուզարկությունները։ Էս ինչ բան է։ Նույնիսկ կառավարության շենք մտնելուց այդպես չեն խուզարկում։ Ես արդեն վաղուց ասել եմ, բացատրել եմ, պատասխանել եմ, յա։
Ազատ ես։ Ազատ եմ, ուր եք գնում։ Չեմ ասում։ Տղա ջան, էս ի՞նչ է պատել, ինչ ես եկել։ Յանիմ չգիտես, հա։ Յաղնա պակաս, յա գազը։ Մեծ մամեն է զանգել կանչել։ Հեր։ Գյուղ պիտի տանեմ։ Ինչ գյուղ։ Եկել ես տիպոջան։ Չի գյարը տուտը։ Մեծ մամ ջան, եկել եմ։ Այ կնիկ ուր ես գնում։ Հորս որդների տակ եմ գնում։ Տանը արբի թիկնապաները չեն թողում ֆրանկ թեղել դու քեզ ինչ ուր եմ գնում։ Դա կնիկ, այդ ամենը կատարում է անվտանգությունից ելնելով։ Բաբամ, այստեղ վտանգության մեջ մենակ դու ես։ Մեծ մամ, կարող ես ինձ ասել, ինձ ումից հավտանք սպառնում։ Կողքդ նստած է։ Այսի։ Գուրի ջան, ինձի թվում է մեծ մամայի մոտ արդեն ծերունական զառանցանք է սկսվել։ Պետք է անպայման մի հատ բժշկի ցույց տալ։ Դա դեռ մեծ հարցական է։ Թեստանը ում է պետք բժշկի ցույց տալ։ Ո՞վ։ Ոյ աստված։ Ես ստեղ ոչ մի ծիծաղալու բան չեմ տեսնում, Ռոզա։ Այ, ախր իրավիճակը ծիծաղելի չէ, դու ես ծիծաղելի, դու, որտեվ եկամարտ ես, մինչև հիմի հեքիաթներին ես հավատում։ Ով է տեսել, որ մարդը երազում բան տեսնի ու գնա կազինո խաղալու, հա? Հիմի որ երազում տեսնես թե Հայաստանի հավաքականը 10-0 հաշվով գրել է Բրազիլիային կգնաս խաղադրույք կդնես։ Հա ես ինչ անեմ, ես մեղավոր չեմ, ես հմոսը ինձ համոզեց։ Դա հմոսը դու ես, այլանդակ։ Մի հիմարի գլուխ դու ես, մի հիմարի գլուխ էլ ես է։ Դու մեր ինքնասիրությանը մի կբի է։ Բա։ Մենք սաղ կյանքով մեկ մակուրաբրած տղա ենք աղբեր։ Դա դու ես մակուրաբրած տղա, այ գործ տվող։ Քաղմասում սաղ ու դոսյոների վրա հատորներ են գրել արդեն էնցիկլոպեդիայի։ Մակուրաբրած տղա եմ։ Դու երկի սոխակ։ Հեսա որ Ռոզը գնաց, քեզ ունիզիտ եմ անելու։ Դու պարաշայի կողքն ես քնելու։ Դա դա հերիկա տիտիրի տանես արդեն այ քյոփագ է։ Հələ վերջ տվեք ձեր խուլիգանական խոսակցություններին։ Հոգնել եմ արդեն։ Ալո։ Մի քիչ բարձր խոսեք, բան չի լսվում։ Ալո։ Ոյ, զի։ Սխալեք զանգե հաջողություն։ Այ ոնց է քեզ կարոտել 100 տարի չենք հանդիպել, ես ոնց ես նիհարել։ Արի գնանք այստեղ սրճարան կան, այստեղ մի քիչ զրուցենք, 1000 տարի իրար չենք տեսել։ Լավ։ Լսի այդ տղա, քանի ամիս է անց է, մտածեցի դաս ես առել, արդեն փոխվել ես։ Դրա համար էլ եկա օգնության, բայց բոլորովին չես փոխվել, նույն մանր խուլիգանն ես մնացել։ Դե ախր Ռոզա ջան, ես մեղավոր չեմ, ցավդ տանեմ։ Սաղ ներվերից է։ Քեզ շատ եմ կարոտում, ես շատ եմ սիրում։ Ոնց բացադրեմ, ես առանց քեզ, ոնց որ ելնեմ, ոնց որ մաշան առանց մեդվեդ ախպեր ջան։ Իմ սերը քո հանդեպ երեխու պամբերսի նման լցվել է։ Հասկանում ես, ինչ անեմ, չեմ դիմանում էլ։ Ինձ մի հատ էլ շանս տուրել ինչ կլինի։ Հա, Ռոզա ջան, մի հատ է շանս տուր։ Այս խեղճ բիձեր ենքան բուտուլկայի հավաքի արդեն բոմբ ժադարել։ Մեղ կա, մի հատ է շանս տուր, Ռոզա ջան։ Ինչ շանս տամ, ավելի լավ է երկրորդ անգամ բաժանվեմ, քան թե շանս տամ սրան։ Արդեն այդ կոկորտիս է հասել քո ու քո անտիկվար ընտանիքի ամեն ինչը։ Փաստորեն вообще շանս չկա, հա։ Կա շանս, 0.1%, բայց դա կլինի այն դեպքում միայն, երբ որ դու հիմնովին կփոխվես ու մարդ կդառնաս։ Հա, այսինքն ուրիշ մարդ ասելով դառնանք չմո, հա։ Հիմա ինչ ես որ։ Հալալակ ես Ռոզա ջան, մերնեմ թիգունգա սարալանջին, լավ շշեցիր, քու կերած կաթը քեզի հալալ է Ռոզա ջան։ Լավ, վերջ, ես էլ ասելիք չունեմ։ Քեզ շանս կտամ այն ժամանակ, երբ որ լրիվ կփոխվես, բայց մինչ այդ հանգարց չհամարձակվես նույնիսկ հիշել ինձ։ Իսկ այն փողը որ ես տվել եմ, վերադարձնել պետք չի։ Հաշվենք, որ բարեգործություն եմ արել ծերանոցին։ Այ, ինչ ահավոր մարդիկ եք, երկուստ էլ։ Դու ինչ ես նայում երեսից։ Սարա։
Գարսևան։ Գարսևան։ Գարսևան, մի ժամա քեզ եմ անգալիս այ մարդ։ Էստեղ եմ ուր է։ Էլի ծխում ես, հա։ Հերիքի ծխես։ Էս մեծ մամայի հետ ձեն եք տվել, էլի խոսես ծխելուց վրա։ Լավ էլի, գոնե դու սրտովս գնա։ Ամբողջ օրն դրանով են զբաղված էլի։ Քեզ հետ միասին մեծ մամայի պահակություն եմ անում։ Հա, ապրես։ Բայց այս հարցը սենց թողնել չի կարելի։ Կոնկրետ որ հարցը։ Դե ես մեր էկզոտիկ հարցի։ Ախր մենք նրա մասին ոչինչ չենք իմանում է։ Նորմալ մարդիկ, որ ընկերուհի են ունենում, այդ հետաքրքրվում են, այդ աղջիկը ով է, ինչ հացու է, ինչ ընտանիքից է։ Անթարամ ջան, ինձ թվում է շատ էլ պարզ է, թե նա ինչ ընտանիքից է։ Եվ ինչ ընտանիքից է, շատ հետաքրքիր է։ Հնդիկների։ Ավելի, հեչ ծիծաղալու չէր։ Ես հումոր չեմ անում, ես ասում եմ այն ինչ տեսնում եմ։ Հետո Լիլիայի գեները փորբրելով մենք ոչ մի բանի չենք հասնում։ Մենք պետք է այդ աղջկա մասին ինչ-որ տեղեկություններ իմանանք։ Կարող է մարդասպանա կամ հանցագործ։ Եվ դու դա ինչպես ես պատկերացնում, ես ինչպես պետք է իմանամ։ Մի հատ տղամարդավարի խոսի Արբիի հետ։ Նա քեզ հարգում է, հաստատ մի բան կասի։ Լավ Անթարամ, առանձնապես հույսեր չունեմ, բայց կփորձեմ։ Էս չեք անում այստեղ։ Մաքուրոտ ենք շնչում, ինչ պիտի անենք։ Թե իրավունք չունենք։ Թե թիկնապահներդ պետքա մաքուրոթը շնչեն, ստուգեն, հետո մենք շնչենք։ Քույրիկ ջան, դու գիտես, քեզի ամենը կարելի է։ Դու պատկերացրու, որ դու երես փոխանի դուրս թալես։ Ու ընդհանրապես պրոբլեմ չունես։ Ես գնում եմ օֆիս, այսօր արադների հետ հանդիպում ունեմ։ Բայց մի խնդրանք ունեմ։ Լիլիայից ուշադիր եղեք, լավ նայեք, կողքը եղեք, զվարճացրու նրան։ Շատ հետաքրքիր է, այդ ոնց պիտի զվարճացնեմ։ Ձիգ շալ գիտես։ Է։ Դե ինչ որ կասի, այն էլ կանեք։ Պարզա։ Լավ էր էլի։ Ասում ես խոսամ, ոնց խոսամ։ Եկար, պատմի տենամ գործերդ ոնց է, կնյազի գործերը ոնց է։ Լսի տենց էլ չդզվեց, հա, որ ձեզ կանչեր իրամոտ։ Ես եմ իրան կանչում, զիտ։ Ուզում եմ, որ հետ վերադառնա, որովհետև նախ ես չեմ ուզում դրսում ապրում, հետո ախր երեխու դասերը ստեղ են։ Հա, լսի չարաջջիտ ոնց է։ Ահա որ, չարաջջի ասեցիր ու վերջ։ Հա, ասա, լսում եմ, ճլես։ Ուրեմն այդ ճիշտ է այդ ինչ որ ասում ես։ Հեղավ, այդ շատ լավ է։ Լսի, ճլես, կարող եմ 2 կապեկ փող ունենաս պարտքով տաս։ Արա քում արտասովի հերն եմ անից, արա մի օր չլավ քու մոտ փողը լի, տո այդ տան նաշենք։ Եղավ, լավ, հետո կզանգվենք։ Դավայ։ Ճապել։ Մի հատ ես բան եմ ասելու, որ ուրախությունից կարող եմ մեռնես։ Քո մուդիլով կեկը լսելու ոչ հավես, ոչ էլ տրամադրություն կա։ Վեշերը թավակի ու ռադերի։ Տո լավ էլի, բիծա մի հատ մինչև վերջ լսի, էլի։ Փողի թեմա կա։ Փող որը լավ, ռոզի մոտենալը 1-ին 1 է քո համար։ Ասում է Արբին է եկել Հայաստան։ Ջանդամը թե չի եկել, մեզ ինչ։ Այմարդ մինչև վերջ լսի, էլի, բան եմ խոսում, իա։ Ասում է Արբին մեծ ժառանգություն է ստացել, դարել է միլիոնատեր։ Եկել աստե մի հատ մեծ տուն է առե, ու ունի վայելում ախպեր ջան։ Լուրջ ես ասում արա։ Թե խափում եմ վրեդ լացլնեմ։ Շարունակի հետո։ Այս ճալեզը ինչ ելնում է Հայաստանում առաջինը ինքն է իմանում։ Էսի ասեց։ Ասում է մի 2 օր առաջ էլ պսակվել է։ Անենց հարսանիք արե, սա քաղաքի հետ է խոսում։ Նա Արբին մի 100 տարի կլնի չեմ տեսե, գիտես։ Տո լավա որ չես տեսել, մի կեթան կտենանք, մի բան փող կկպցրենք Արբից։ Բա երգե։ Հարսնիքի ատմասկով կեթանք, յանը եկել ենք շնորհավորելու։ Աբրես։ Հա, վրեդ գոնե փող կարա մի հատ բուկե դառնենք։ Այ մարդ, վրես փող որտեղից։ Ձևի համար 10 դրամ չունեմ, բայց բուկետի հարցը ես կլուծեմ արխային։ Ոնց ես լուծելու։ Մի 2 տուն վերև Պանեխիդա է։ Այն Կարլենի տատն է մեռել 102 տարեկան։ Հա ինչ։ Կետամ կֆրֆրամ, ընդ կնայեմ սամթը կջոգեմ։ Մի հատ պսակ վիզ կտնեմ կբերեմ ախպեր ջան։ Վրից կհանենք ծաղիկները, մի հատ բուկետ կսարքենք կետամ։ Հələ սպասի այն նագլի։ Հա։ Այն մեր նարգիստատու թաղման ժամանակ վերջում 2 հատ ծաղկե պսակ էր անհետացել։ Կարող է այդ դրանք էլ դու վիզ դրայի մունդար գետ։ Դա մի ինչ մեղքս թաքցնեմ։ Էդ էլ եմ ես վիզ դրեմ։ Վիզ փող էր պետք։ Բերեցի են համոյի վրա ծախեցի, պապն էր մեռել։
փորձու գտնեմ քեզանից ամեն ինչ սпасելու է։ Ախպեր ինչ ուզում ես էլի։ Անի լիրիկական զեղումների վախտը չի։ Դրա մեր այն շորերից մեջ անի մտ կաստում շելվար կտի։ Հակի, ես էլ եմ ծաղիկի հետևից։ Հա, գնա դու, ես էլ եմ։ Դե դավա, շուտ արա։ Գարսևան, ինձ շատ է հետաքրքրում, թե դու այդ ինչ ես կարդում այդ թերթերի մեջ առավոտի ծիրիկում։ Անթարամ, կարդում եմ, որ ձեռքս միշտ քաղաքական իրադարձությունների պուլսի վրա լինի։ Եվ հաշվի առնելով ներկա քաղաքական կոնյունկտուրան, ես մտածում եմ քաղաքական օրիենտացիաս փոխեմ եւ ամբողջ մարքսիզմ-լենինյան ոգեշնչված ոգևորությամբ մխրշվեմ քաղաքական ասպարեզ։ Երանի քո հավեսի։ Հիմա ինչ է պատահել։ Հեչ։ Մեր հարսիկին կոֆե մատուցեցի եկա։ Սուրճից ես էլ չէի հրաժարվի։ Գիտես գլուխս անտանելի ցավում է։ Գնամ Բաքու մի քիչ բոսնեմ։ Հետո կգամ կդնեմ միասին կխմենք, լավ։ Լավ։ Մինչև դու կոֆե բերես, գնամ տեսնեմ ինչ եմ անում։ Մամի ջան, ես հաշվիցդ հեր չես միացրել։ Մեծ բան, քո հետ էլ շոչիկ միացնեմ։ Խո մեր քանի շայի փողը կտային են։ Այդ փողը քեզ բայ, դատ ջան։ Ջիգերը դու։ Մեծ բան, կարիք կար գնանք հասնենք եսին որ գյուղ, որ այդ խոտաբույսը բերենք։ Գնանք բժիշկի, մարդավարի դեղ կնշանակենք, կխմենք։ Մամ քո օգտոն որ փչանում է։ Տանում եմ մեր գեղի գզող փչողի մոտ, հա։ Գզող փչողն է, այկն։ Ռազմիկի, բաջանաղի, աղբոր թորան, եգյանը։ Յուրտը չբլի է դուր հասար։ Բա։ Ո՞վ մեն են չիտան ինչ է լավ։ Ինչ պետք է լինի։ Բաժանված մարդիկ ենք։ Ես իմ համար, ինքն իր համար։ Շատ վրազար էլի։ Մեկ ինչ մտածեի նոր անեի այդ գործը, ոնց որ քերիտ ելնես արբին։ Այդ ինչ համեմատություն արիր, դատ ջան։ Տունը վաճառում ենք կահույքով, ամեն ինչով։ Առնում եմ։ Գուցե նայեք։ Սա մեր հյուրասենյակն է։ Այստեղ մենք ամեն առավոտ կռվում ենք։ Առնում եմ։ Սա մեր ննջասենյակն է։ Ստեղ էլ ամեն գիշեր բար հիշում ենք։ Առնում եմ։ Սա էլ մեր բաղնիկ զուգարանը։ Ինչ։ Սալիկները կերամամարացի են, հանել ենք հետ ներսենք, տանեմ։ Կերամամարացի, որակ, որից անհնար է հրաժարվել։ Սա էլ կերամամարացին, վայելեք։ Առնում եմ։ Առնում եմ։ Առնում եմ։ Առնում եմ։ Yarsevan, you know you look exactly like my father. Ինչ։ I mean, դուք շատ նման եք իմ բաբային, my babu. Իրոք։ Yes. Ուղղակի ինքը մի քիչ ավելի սև է։ Սև է։ Yes, black. Հասկանալի է։ Որքան կօգնեք ինձ, please. Ինչով կարող եմ օգտակար լինել։ Երեք ես գնացել էի զագարան տնելու և մեջքս վարել եմ։ Կարող եք ինձ կրիմ կսել, please։ Գիտես ինչ կա, Լիլիա ջան, դա ավելի լավ է թող Արբինանի։ Ոչ շատացավում չեմ դիմանում, please։ Շատացավում։ Ահա որ։ Դե որ շատացավում, տվեք քսուկը կքսեմ։ Yes. Let's go in my room, please. Գնացինք իմ սենյակ։ Բայց ինչու քո սենյակը։ Լիլիա ջան, այստեղ ավելի հարմար է։ Լիլիա, քո սենյակը։
կմայնայի, ուղևոր կպավ։ Լավ էլ մինիմալ դեմք ունի, գիտես։ Քեսաֆատ։ Ես տաքսի եմ նստել, թե մարշրուտկա։ Բարև ձեզ։ Մի հարց կարելի է։ Արխային նստի հոպար ջան, ազատ եմ։ Պապամ ես էլ ես 40 տարի ազատ եմ, Մաթիլդա։ Շատ ուրախ եմ։ Սերգեյ Վալդեմիրովիչ։ Ճիշտ ասած, մի շատ ինտիմ հարցով է ուզում ձեզ դիմել։ Պապամ, եթե ինտիմ հարցով ես դիմում, մենք համից ինձ ասա, ես ինը ասլան երեխան է, դա չի հասկանում։ Մեծ ման, մի րոպե տեսնենք այս մարդը ինչ ա ուզում։ Լսում ենք ձեզ։ Ես օդանավակայան եմ գնում, բայց գումար չունեմ, որպեսի վճարեմ։ Մի խոսքով, դուք ինձ բարեգործական հիմունքներով տեղ կհասցնեք։ Ես ձեզ լսեցի, ձեր խնդրանքը կընդունեի, ուղղակի լրիվ հակառակողությամբ են գնում։ Լավ, կներեք։ Հələ սպաս, հələ սպաս։ Ես, արես 5000 վերցրու, որ ուրիշի մուննատին չունես։ Չեմ կարող, հպարտությունը սիս թույլ չի տալի։ Բաբամ ասամ վերցրել։ Լավ, շատ շնորհակալություն։ Թույլ տվեք համբուրել ձեր ձեռքը, իքին։ Ձեռքս հեր ես համբուրում, հələ մետ թուշիկս մետ չի կարա։ Հիմա ես մետ թուշիկս մետ չի կարա, հələ մետ էլ ես թուշիկս մետ չի կարա, Լավ, վсё, վերջ, հաջողություն բարի ճանապարհ։ Պապամ, բայց իշ նախանց տղա ես, խոբ զբաղվում ինք էլի։ Բայց դու ինչ տիպ ես այկելի։ Մամա, հավատս չի գալի, որ համել $10,000 փող ես տվել ճպլի կյանքը փրկելու համար։ Մամ, գլխումս տեղ չի անում, այ կնիկ։ Լսի Զիտա, դրանից էր կախված այդ մարդու կյանքը, թողնեի որ սպանեին։ Դու հատող սպանեին, լավ էլ կլիներ։ Այս երկրի երեսից մի հատ վատ մարդ կան հետանար։ Զիտա, բայց ես ինչ վատ մարդ ես, բայց քեզ տենց եմ դաստիարակել։ Մամա, ամեն ինչ չափ ու սահման ունի։ Գնաս փրկես այն մարդու կյանքը, ով տարական նույնիսկ հարգանք չունի քո հանդեպ, էլ չեմ ասում սիրելու մասին։ Նա ինձ դեռ սիրում է, Զիտա։ Մամա, նա քեզ չի սիրում, այլ քո փողերն է սիրում։ Զիտա, ես չէի պատկերացնում, որ դու կարող ես նման վիրավորական արտահայտություն անել։ Ամոթ քեզ։ Հələ մի հատ էլ ինձ ամոթ։ Հələ ինձ ամոթ, մամ։ Մոռացար թե ինչ օյններ էր ճպլը դնում գլխիդ։ Մոռացար այ կնիկ։ Չեմ մոռացել։ Իդեալական մարդիկ չկան, ինչպես եւ քո լիպոն իդեալական չէր։ Հա, իդեալական չէր։ Դրա համար էլ բաժանվեցինք։ Ու մի մոռացի։ Քո խորհրդով բաժանվեցի։ Այո, որովհետև այդ կնամոլը փչացնում էր քո կյանքը։ Հա, մամա, ճիշտ ես։ Բայց եթե կարողանում ես լիպոյի թերությունները նկատես, ինչի՞ ես ճպլի թերությունների վրա աչք փակում, հա? Եթե աչք փակեի, հիմա նա իմ կողքին կլիներ։ Կողքը չի, բայց տանում $10,000 փող ես տալի, որ կյանքը փրկեն։ Մամա, հավատս չի գալ այսօրվա դրությամբ։ Իսկի աղբորը $100 փող չի տալիս։ Հայկարեկի դու $10,000։ Հա, լավ եմ արել տվել եմ, հորդ փողերը չեմ տվել։ Եթե պետք լիներ 20,000 կտայի։ Հա? Հա, հարց չկա։ Դե դար տունն է ճպլի աննով գրանցի պրսնեն գնամ են։ Եղավ։ Գարսևան, ես վարդուր կորավ է, չեմ հասկանում։ Գարսևան, ուր ես այ մարդ։ Լիլիա ջան, այդպես լավ, հա? Yes, Garcevan, just amazing. Դու ուղղակի հրաշք ես։ Հրաշք եմ, շնորհակալություն։ Գարսևան։ Անդարան։ Ես ինչ եք անում այստեղ այրանամոտներ։ Հանգստացի անդարամ, սա այն չէ, ինչ դու մտածում ես։ Ես ուղղակի Լիլիայի մեջքին կրեմ էի քսում։ Ինչի դու մասաժիստ ես Գարսևան, հա? Հանգստացիր անդարամ, անհարմար է։ Լիլիա խոսի, ասա որ դու ես ինձ խնդրել, որ քո մեջքին կրեմ քսեմ։ Ես կներեք անթարամ, այդ ես էի խնդրել։ Իսկ դու ընդհանրապես ուզում նա։ Բայց ես քեզանի չէի սպասում Գարսևան։ Բոլորովին չէի սպասում։ Անդարամ, սպասի, անդարամ ջան, սպասի, անդարամ։
Դոկտոր ջան։ Դոկտոր ջան, բալեսել ես։ Մի ծերքին գնում է գինեկոլոգի մոտ։ Գործ անում վերջացնում է, հարցում է տղա ջան, բամամատ գիտի ինչով է զբաղվում։ Թամարիկ, իմանում ես, էսի շատ բարդ, լուրջ ու պատասխանատու գործ է։ Ասեմ ավելին, այնտեղ որտեղ մարդիկ հանգստանում են, ես գործում եմ։ Դե հա, բայց շատ տղամարդիկ կերազեն քո գործը անել։ Թամարիկ, ինչեր ես խոսում։ Մեկ-մեկ մարդու երեսին նայելու կարոտ իմ մնաց։ Դոկտոր ջան, շտապում եմ, մի քիչ կգա։ Գալիս եմ։ Քանի հիվանդ ունենք։ 8։ 8։ Դոկ ջան, նենց մտազբաղ տեսքով ես նստել, քիչ համանում սուրճ ու սիգար առաջարկեմ։ Տիկին ժաներ, նարգիլեն էլ չէր խանգարում։ Իսկ եթե անկեղծ մի բան ասեմ, գիտեք, չէ, իմ լավագույն մտքերը գալիս են հենց այս աթոռին նստած ու հիվանդի առջև։ Հենց այդ։ Հա, փաստորեն մեդիտացիա եք անում։ Չէ, տիկին ջան, իմանում եք, մեդիտացիան դա ինտիմ միջավայր է։ Իսկ ես ուղղակի մտքերս եմ ժողում։ Տենց մի բան։ Վայ։ Ինչ եղավ, տիկին ջան։ Փաստորեն ճիշտ էիք, դոկ ջան։ Այսօր առավոտից մտածում էի ինչ կարելի է հագնել տեքորս ծնունդին։ Հենց նոր մտքիս եկավ։ Փաստորեն լավ էլ օգնում է այս կռեսլոն։ Տիկին ջան, որ խնդրեմ չխոսակ կլինի, ես պիտի հավաքվեմ բաբան, որ աշխատի։ Իմանում եք։ Դոկ ջան, ինչ կլինի, դուք աշխատեք, իսկ ես խոսամ։ Տիկին ջան, մի բան հարցնեմ, դուք կարող եք դեսպանատուն եք եկել հարցազրույցի։ Ինձ լրություն ա պետք, իմանում եք։ Լրություն։ Լավ, դոկտոր ջան, կներեք։ Բայց չգիտեմ, կանաչ շորիկս հագնեմ, թե կարմիրը։ Կարմիրը։ Ձեզ որ գույնն է դուր գալիս, դոկտոր։ Ամեն կանայք նույնն են, իմանում ես։ Բոլորը։ Լավ, սկսենք։ Աբրես ախպերջան, մեր քուչեքում հարց-մարց ունենաս արխային դիմի, կասես մարաս ճբլին եմ ուզում, կբերեն մոդես կկայնցնեն։ Եղավ տղեր ջան, հաջողությունս։ Հաջողություն։ Կարգին տեղը ես դու ցավդ տան։ Շնորհակալ եմ։ Այնյան պահի արա։ Արա, կարող է իմա մեզ ներս չթողեն։ Լսի ինչ եմ ասում արա, ամի որ գնացինք Արբիենս տուն, մի անգամից փողի բազար չանես։ Թողած լավ կխմացնենք, կթուլացնենք, հետո փողի բազարը ես կանեմ։ Հետո չմտնես արաղի շշի մեջ հանգարց արա։ Դու մեզ մի սովորացրա մեզ ոնց պահենք այլ լագոտ քոթա եղել նոր ենք մեծացել։ Լսի բիձա, Արբիին 100 տարի չենք տեսել։ Մենք պետք է այսօր մի քիչ մեզ լուրջ պահենք։ Կեթանք տեղում ռազմիրակ կանենք։ Կել։ Արի, արի։ Անթարամ անհարմար է, դու քեզ երեխայի պես ես պահում։ Իսկապես։ Շատ հետաքրքիր է իմանալ, թե դու քեզ ոնց կպահիր, եթե իմ տեղում լինեիր։ Շատ սովորական, եթե դու Լիլիայի մեջքին կրեմ կսեիր։ Ոչ։ Եթե ես մի ինչ-որ սևամոր տղամարդ։ Չամարցակվես Անթարամ, չամարցակվես։ Լավ չի, չէ։ Եղբայրդ եկավ։ Կարսևան, ինձի Լիլիան պատմել ա, որ իրա մեջքին քասուկ ես քասել։ Ապրես Փեսա ջան, շատ լավ ես արել։ Տեսնում ես, եղբայրդ էլ չի խանդում։ Ուֆ, ես ձեր հավեսը չունեմ։ Արբի, մեծ մամայից տեղեկություն ունես։ Մեծ մամենովը։ Դե կգա էլի քույրիկ ջան, հերես անհանգստանում։
Ուղղակի զանգարում եմ լիպոին, հեռախոսն անջատած է։ Մեծ մամեն չի պատասխանում։ Աբա, կաշո, մե հատ նայ ովա։ Ալո, ովա։ Հələ սպասի։ Օբշի ախրանանա, շեֆ։ Ասում է երկու հատ բոմժ են եկել, քեզ են հարցնում։ Ասա դրանց փողը ես տվել եմ, թող ռադանեն գնա։ Լավ։ Լարեք դրանց թող գնան։ Ինչ։ Շեֆո ջան, ասում է սանիկը տա, ասքանազը։ Ով։ Ասքանազը։ Բարոն սքանազը սա, հա։ Ես իմանում եմ մերելա ո՞ց։ Դեռ ասա թող ներս թողնեն, թող գան։ Թողեք թող ներս գան։ Լավ։ Ադե գնա դիմավորի էլի։